What is this? This is Ganna. Ekanskis. License. No Rutuna is Ganiko Rafaelu. That's Rafaelu Chimicha. It's all again, Major. Yes, sir. That's No Rutun. Mirkavaku. Abu Benny Brank. Love talk here on a go. Wait a minute, ask me what's in me. Since I have been in the race, I've been. I can't guess how it's in the season. I Сейчас сарик на репатрицу. Это же амацица, а луга не вера. Спасибо. Эхэка дасэлэ порцелэн. Вагнэль дашечка. Кайф. Երեխեքի համար քաղցր բաներ են ծախում։ Ես մեր Աբովյանը, են էլ Մոսկովյան փողոցն է, իմացեք։ Խաշմելիկից մի քիչ ներքև եմ ես կանգնած։ Աբովյան Մոսկովյան Խաշմելիկից։ Հրիվ գարնանային եղանակը, իսկական գարնը։ Ոսար սրանք արդեն կլեղում։ Ես դուք եք սարք է։ Հա։ Հելը։ Շատ լավ։ Ես սարքաշին։ Հետ դասի վաղթ եք սարքում, թե։ Չէ, հենց նով սարքեցինք։ Ոնց են սնոր։ Դպրոցում են ասել, որ սարքեք, թե։ Հիմա Մասկովսկի վրա եմ կանգնած, ես Խաչմերուկ նա Աբովյանի հետ։ Նա ասել է տեղում, ա։ Ես էլ կամերային տունն է, հետևի պլանը, ես արջևում էլ գիրկցախովներն են, ենց տորգետնյա անցումը վրլեմ ընտ են անում, ընդեղից հանել են, վերել են ընտեղ պատնել են դիտել։ Ես էլ Մասկովսկի ու Մաշտոցի Խաչմերուկի գիտել։ Արձանը հետ լավ կողմը ունի, երբ գալիս ես տեղումը։ Ես էլ Պուշկին Մաշտոց Խաչմերուկն է։ Շախմատ եմ խաղում տվեքը։
değişik. Armaras şöyle. Հրազդանի ձորն է, ես գինո գործարանն է, աշտարակը, Սուրբ Սարգիս եկեղեցին, սրանք արդեն նորակառույցներ են բոլորը, ստեղ սենց կամուրջը, Ենել եմ բարսր շենքն է, ես դրա տակից նկարել եմ եղել եմ ընդեղ կողքը ռեստորանը, ես էլ Հրազդան ստադիոնը, մարզադաշտը, ես մեկ էլ երբ կլնեմ ես կողմերը, ես քանի մի վաղթը հաճախ է ելնում, Հրազդանի ափին սենց մի հատ հետաքրքիր տեղ կա, անցյալ անգամ չնկարեցի, սենց տրինաժորներ են դրել, ու տղեկը միշտ գալիս են, պարապում են, ստեղ միշտ մարդ կա, նայեք, իրանք են արել, ոչ մեկը, սենց ահագին տրինաժորներ է, հատկապես առավոտյան, ու գործի վերջում ա շատ մարդ ուրնում, հիմա քիչ մարդ ա։ Այստեղ հաճելին են է, որ հենց ինքնուրույն իրանց ուժերով սարքել են այդ սաղ։ Մի հատ էլ գետի մոտ իչնեմ էլ են անգամ չի չա։ Ես տղեկն են իրանց մեքենաներով եկել են, ես էլ գետն ա, դրանք տեղ կա իչնենք։ Այստեղ շատ հարմար կամուրջ կա մի հատ, լավ գետը Երևանը։ Այս ջրի զովության համար սաղետ տեղերը շենքերը կառուցվել են, ու շարնակում են կառուցվել, Հովերի գինը բարձր ատեղ, ես էլ երևի ձուկա որնում, անայն դեպս փորձը փորձանք չի, սենց Հրազդան գետ, այստեղից սենց տեսարանը Հրազդան գետի վրա, անկյունագծով երկու կառույցնել, նոր են, ես հետ Վլորանսը ռեստորանն է, ես հետեղ կողքը եղել եմ, նկարել եմ, ես է Վլորանս, որսում, Վլարենց է էլ է, ես կողքը ինչ-որ նախկին ռեստորանը երևի արդեն, ստեղ սենց է, են էլ Ալիմպիա ռեստորանն է, Սա Ալիմպիա, ես Կիևյան մոստնա, են էլ մարզա համերգային համալիրը, Կարեն Դեմերջյանի անվան, ստեղ էլ աչապնյակն արդում, միատ բարձանամ ընդեղ եթե բանրնի, Այդ թումոյա, թե դումոյա, որ ասմ են, այս շենքն է, որքին չգիտեմ ճիշտ ասաց ապին չէ։ Ակ, կյանքը ինքներան վերեց թումոյի այգին, ես
לפני שתיים, מורנינג גולי. גוס אייל, את ורעשי תומו אינסה, אייסה, פרסבץ, קרטו ג'חה. המקר קישנרי הית, המקר קיין טכניקאיוב, סובר אסטומן, ירק טריה, סובר אלה. Ես ամի քիչ մոտենամ, այգին է լավ կերև ավելի։ Ասենց ժամանակակից այգի է։ Այն պալասատի շենքը հիշում եք, դրա գլխից նկարել եմ։ Ես էլ Թումոն է։ Թումո ոնց որ թե Թումանյան խոսքից է Թումո ասվում, որտեղ ես այգին կոչվել է Թումանյանի անվան այգի, ու սա Թումո են ասել։ Ինչի չգիտեմ, հեսա կճշտենք, հենց Թումո է, Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն, այդենց, Թումոն, հես այգին, Թումոյի, հես էլ սենց սիրուն, ալեյայա գալի, դեպի Թումո, Այս ես լուրջ տեղը, Թումոն։ Հերախոսը զանգ տվեց, լավ վերջացնեմ, կվերցնեմ։ Դե գնացի, հաճելի տեղեր, բայց գործերը կանչում են, ստեղ ճիշտ ասած մի երկու ժամ հաճույքով կմնայի, լավ, մի օր, բայց տենում եք, չէ ինչ է կատարվում, քաղաքում ապրում, ու ստեղ ոչ մի անգամ չէ եղել, դավալություն, նենց ուրախ են էդ Թումոյից, Որտև անդհատ ասում են ես ինչ երիտասարդություն է, ես ինչ բանա, ստեղ մի երկու է կու հետ խոսացի, հոյակապ երեխեք եմ, խելոք, կրթված, հեգնացինք, ժամը հինգանցքիս է, այլ է անտարային փողոցով ենք անցնում, այդ նորակառույց շենքերը նայեք, Ես ռայոն է լարիվ նորակարուչ շենքերից։ Մարկետ աստեղ։ Հայս անեք։ Հերյան գնալու համար են վերևից պտի թեքվենք, ընդեղ մուգոմն էլ կաղաքնա, են անգամ ընդեղ էր այդ ազնավորի անը հիշում եք, այսօր երևիս ռանով ավորտ եմ, Լավ մնակ, ստեսնձ ես։